Ստեփանավանու մեծ շուկով նշվեց էներգետիկի մասնագիտական տոնը, նախաձեռնությունը Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատինն էր, միջոցառումն իրականություն դարձավ քաղաքապետարանի հետ համատեղ, նախաձեռնողները էներգետիկներին զարմացնելու և հիացնելու համար ջանք չէին խնայել։ Հենց ձեր դժվարին ու կարևոր աշխատանքի շնորհիվ է, որ այսօր մեր երկրի բոլոր անկյուններում յուրաքանչյուրի տանը և ընտանիքում կա լույս ու ջերմություն։ Այս համակարգն այսօր տնտեսության այն կարևորագույն ճյուղն է, որում իրականացվող յուրաքանչյուր նախաձեռնություն մեր պետության առաջընթացին ու զարգացմանն է միտված։ Ուստի անչափ կարևոր է ձեր անձնական ներդրումը, որը բարձր գնահատելով հայտնում եմ իմ երախտագիտությունը և մաղթում աշխատանքային ու անձնական բազում հաջողություններ և առողջություն։ Ստեփանավանցի էներգետիկներին հենց այս ինչպես է շնորհավորել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը, քաղաքապետի կողմից նաև անակնկալ նվեր հանձնվեց օրվա հերոսներին, երկարամյա աշխատողներն էլ արժանացան շնորհակալագրերի, նրանք են Ենոք Չատինյան, Վարազդատ Միրզոյան, Լենա Մանուկյան, Գառնիկ Վարդանյան, Արթուր Սարգսյան, Արսեն Բեժանյան, Վարդգես Քարյան, Արշակ Բալայան, Գառնիկ Հովանիսյան, Նորիկ Մարտիրոսյան և Լևոն Մամաջանյան։ Ուշադրության արժանացավ նաև մշակույթի պալատի տնօրենը միջոցառումը բարձր մակարդակով կազմակերպելու համար։ Մենք սիրով ձեզ շնորհավորում ենք մասնագիտական տոնի կապակցությամբ և ես երկար էի մտածում, թե ինչ պիտի մաղթենք, բայց ես ուզում եմ մաղթել, որ ձեր կյանքի լույսը լինի առանց հովհարային ընդդեմների։ Ամենակարևորը, թող որ էներգետիկի աշխատանքը առանց մարդկային կորուստների լինի և կցանկանային, որ համակարգի աշխատողները միշտ գնահատված լինեն։ Շնորհավորանքներից հետո հերթը ելույթներին է ներկաներին ողջունեցին համակարգի ղեկավարն ու Ստեփանավանի հոգևոր հովիվը։ Տոնը, որպես այդպիսին, գալիս է դեր խորը խորհրդային տարիներից,
նոր չի եւ նշվում է խորհրդային միության նախկին բոլոր հանրապետություններում։ Խորհրդանշանական է նրանով, որ ամենակարճ լուսնային օրն են ընտրել բնակարանները ինչի համար։ Ես ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, հանրապետության բոլոր էներգետիկներին, իմ ղեկավարներին, գիտեք, արդեն 2 տարի է Հայաստան էլեկտրական ցանցերը որպես ակտիվ հանդիսանում է Տաշիր խմբի սեփականություն, և շատ լուրջ ներդրումներ են սկսվել, $1 միլիարդ ներդրում, առաջիկա մի 2-3 տարվա ընթացքում ցանցը ամբողջությամբ արդյականանալու է, և դուք այլևս այն ոնց որ հիմա բջջային հեռախոսի օպերատորն է աշխատում, այդպես լինելու է նաև ցանցը։ Ես հպարտեմ, որ աշխատում եմ նման կոլեկտիվի հետ, կոլեկտիվը կայացած է թե մասնագիտորեն, թե ինչու՞ չէ հասարակական ոլորտում։ Ես շնորհակալ եմ բոլորի։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Տիկին Բարակեշյանին, և ոչ միայն այս մեր օրը կազմակերպելուց հենց գեղեցիկ, այլ բոլոր պրոֆեսիոնալ մասնագիտական տոները մենք ականատես ենք երես տարվա ընթացքում, ուսուցչի տոն, բուժաշխատողի տոն, ոստիկանի տոն և այլը, կազմակերպելու, մեծարելու, շատ շնորհակալ եմ նախաձեռնելու համար, շնորհակալ եմ պարոն Ղարակեշյանին, մեր քաղաքապետին, ով իր մասնակցությունն է ունեցել, շնորհակալ եմ քաղաքապետարանի մնացած աշխատողներին, կուլտուրայի ոլորտի և ընդհանրապես, շնորհակալ եմ երաժիշտներին, այն երեխաները, որ պիտի պարեն, բոլորից խորին շնորհակալություն։ 24-25 տարի առաջ լավ է հիշում, թե ես ինչ տոն էր ինձ համար։ Երբ որ Լույսը գալիս էր, փոքրիկ երեխաներ էինք ու տան բոլոր անդամներով, իսկ այնպես էինք ուրախանում, երբ որ այդ փոքրիկ առաստաղից տեսնում էինք Լույս։ Իրապես դա մեծագույն ուրախություն էր այդ բանին մեզ համար, ցնծության մեջ էինք լինում։ Դրանից իհարկե շատ չի անցել, բայց այս կառույցը իր ամբողջ և անդուլ աշխատանքի շնորհիվ հասել է նրան, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում չկա մի տեղ, հեռավոր մի գյուղ անգամ, որտեղ չեն կարողանում բավարարել շուրջօրյա լույսի մատակարարման, էներգիայի մատակարարման։ Եվ սա ոչ թե ձեր տոնն է, այլ նաև մեր ուրախությունը։ Սա ոչ թե միջոցառում է, որպեսզի ձեզ գոհացնենք, այլ նաև նրա համար, որպեսզի մենք կարողանանք մեր երախտագիտությունը ձեզ հայտնելու, որ այլևս այդ մեծագույն ուրախությունը չենք ապրում լույսը տեսնելուց։ Ժանջ հողականայցով Ստեպանավանում էր Հայաստանում Վրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջոնաթան Լաքոթի գլխավորած պատվիրակությունը։ Վերջին այս այցելեցին 3-րդ դպրոց, որտեղ անչափ գնահատելի աշխատանք է տարվում ֆրանսերեն լեզվի բարձրակարգ դասավանդման ուղղությամբ։ Հայկական ավանդույթի համաձայն հյուրերին դիմավորեցին աղուհացով, որից հետո արդեն ծանոթացրեցին դպրոցին։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի և դպրոցի տնօրենի ուղեկցությամբ դեսպանը և դեսպանատան աշխատակիցները շրջեցին այստեղ ծանոթացան պայմաններին, որից հետո Ջոնաթան Լակոտը շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության և բարեկամական կապերը համուր պահելու համար։ Դեսպանն իր պարտականությունները ստանձնել է վերջերս և Երևանից դուրս առաջինն այցելեց Լոռի։ Հարգարժան քաղաքապետ, հարգելի տնօրեն, սիրելի ուսուցիչներ, քանի որ Հայաստանը ստանձնել է ֆրանկոֆոնիայի օրերի նախագահությունը, ես պետք է այցելեմ այն բոլոր դպրոցները, որտեղ կան ֆրանսերեն դասարաններ։ Բացի դա, Հայաստանը գալիք տարում կհյուրընկալի ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը։ Բոլոր այն դպրոցներում, որտեղ դասավանդվում է ֆրանսերեն, այդ դպրոցները համարվում են Հայաստանում ֆրանկոֆոնիայի դեսպանատները։ Պատճառներից մեկն էլ դա էր, որպեսզի այցելեմ ձեր դպրոց և այս կերպ ցուցաբերեմ իմ հարգանքը։ Հյուրերը շրջեցին նաև դասասենյակները, ով ծանոթացան երեխանների ուսումնական պլանին և իհարկե զրուցեցին նրանց հետ ֆրանսերենով։
Դեսպանը նաև մասնակից դարձավ Ֆրանսիայի նվիրված միջոցառմանը, որի ընթացքում ֆրանսերի կատարումներով հանդես եկան դպրոցի աշակերտները, ցուցադրվեցին Ֆրանսիայի տեսարժան վայրերն ու դրանց պատմությունները։ Դեսպանին հատկապես տպավորել էր դպրոցի ֆրանսերենի ուսուցչությունները առարկան դասավանդելու առումով։ Ստեփան Ավանի 6-րդ դպրոցում կայացավ Բուդոշին Մարտարվեստի Ֆեդերացիայի կողմից կազմակերպված կարատեի Հայաստանի Հանրապետության առաջնությունը նվիրված ապրիլյան քարոռիա պատերազմում զոհված ազատամարտիկների հիշատակին։ Մրցաշարն իրականացվեց Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի հովանավորությամբ։ Բուդոշին կարատեի ֆեդերացիայի կողմից նման մրցաշարը Ստեփան Ավանում հաճախակի են իրականացվում։ Մրցաշարը, որը նվիրված էր հայրենիքի սահմանները պաշտպանած հերոսների հիշատակին, իրականացվեց 3-րդ անգամ։ Մրցումների հաղթողները պարգևատրվեցին գավաթներով, դիպլոմներով և մեդալներով։ Այս մրցաշարը ֆեդերացիայի 2017 թվականի վերջին մրցումներն էին։ Այս կերպ ֆեդերացիայի մարզիչներն ու մարզիկները ամփոփեցին 2017 թվականը և բարձր ցուցանիշներով թևակոխեցին դեպի 2018 թվականը։